Ազատություն ռադիոկայանի հայկական ծառայության տեսակետների խաչմերուկ հաղորդաշարի այս տարվա առաջին հյուրը Հայաստանի ազգային ժողովի նախագահ Սամվել Նիկոյանն է։ Նրա հետ զրույցը վարելու են Աննա Իսրայելյանը և Իրինա Հովանիսյանը։ Պարոն Նիկոյան, 2012-ը ընտրական տարին է։ Տարի է և ՀՀԿ-ից արդեն իսկ հայտարարություններ են հնչում, թե այս ընտրությունները լինելու են անցած տարիների 20 տարիների ամենաթափանցիկ ընտրությունները։ Դուք կարող եք վստահությամբ պնդել, որ այս ընտրություններում ընտրակաշարք ավելի պակաս լինելու, կրկնակի քվեարկությունը լցոնումները ավելի նվազ են լինելու և վարչական ռեսուրսը, որին տիրապետում է մասնավորապես այն կուսակցությունը, որը դուք եք ներկայացնում, չի չարաշահվելու։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ հրավերքի համար և օգտվելով այն առիթից, որ առաջ անգամ եմ ես էլ ձեր տաղավարում և որպես ազգային ժողովի նախագահ և այս տարի, այո, շնորհավորել մեր ռադիո լսողներին նոր տարվա կապակցությամբ, ես սուրցունդի կապակցությամբ և ցանկանալ իրենց ընտանիքներին բարօրություն, երկրին խաղաղություն։ Իսկ անդրադառնալով ձեր հարցին ասեմ հետևյալը. Նման հայտարարություններ անելու համար և հանրապետական կուսակցությունը և երկրի իշխանությունները ունեն բոլոր հիմքերը և կամքը քաղաքական և պատրաստակամությունը և որպեսզի ոչ միայն հայտարարեն 12 թվականի այս տարվա մայիսին կայանալիք ընտրությունների վերաբերյալ իրենց մոտեցումները, այլև այդպիսի ընտրություններ կազմակերպելու համար։ Հավանաբար դուք հարցնեք, որն է այն հիմքը նման հայտարարություններ անելու։ Այո, ես քեզ դրան նաև կհավելեի, որ արդեն իսկ հնչում են որպես ահազանգ հայտարարություններ, որ փորձ է արվում հանրապետականացնել հանրության առավել ակտիվ և աշխատանք ունեցող շերտին բյուջետային աշխատողներին, ուսում են ձեր կուսակցության շարքերը, դպրոցների տնօրեններից պահանջում են տրամադրել աշխատողների ցուցակներ, որոնց մեջ անպայման երևա, ով որ կուսակցության անդամ է կամ կուսակցական չէ, համայնքապետերն են կուսակցականացում, եթե իսկապես ազատ և արդար ընտրություններ եք ուզում անցկացնել, ինչի համար է այս ամենը։ Ասեմ հետևյալը, ամբողջ աշխարում համայնքապետերի մասով ասեմ, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները համարվում են համապետական ընտրությունների համար որպես հիմք, և հանրապետական կուսակցությունը 2000 թվականից սկսած մեծ ուշադրություն է դարձնում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Կուսակցությունը մասնակցում է գրեթե բոլոր համայնքային ընտրություններին, գտնելով որ եթե տեղական ինքնակառավարման մարմիններում դու հաղթում ես և ներկայացված ես և ունես բավականին մեծ տոկոս տեղական ինքնակառավարման մարմիններում, դա նշանակում է այդ բազան համապետական ընտրությունների ժամանակ միանշանակ դրականորեն արտահայտվելու է արդյունքների վրա համապետական ընտրությունը։ Այնպես որ ամբողջ աշխարհում տեղական ինքնակառավարման մարմիններում հաղթելը դա հիմք է համապետական ընտրությունների համար։ Սա նշանակում է, սա ամբողջությամբ քաղաքագիտության մեջ տեղավորվում է և ամբողջությամբ այդ ուղղությամբ մենք աշխատում ենք և այդ հաջողությունները մենք հպարտանում ենք և բոլորին ցույց ենք տալիս, որ այո, մենք այսքան տոկոս տեղական ինքնակառավարման մարմիններում մենք հաղթել ենք, համայնքների այսքան տոկոսի ղեկավարները հանրապետականներ են։ Սա նշանակում է, որ համայնքներում մենք հնարավորություն ունենք նաև հաղթելու համապետական ընտրությունների ժամանակ։ Երկրորդ հարցին, որ մենք փորձում ենք հանրության մեջ հեղինակություն ունեցող մարդկանց ներգրավել կուսակցության մեջ, դա ևս շատ նորմալ պետք է ընդունել և յուրաքանչյուր կուսակցություն փորձում է դա անել, ում մոտ ինչքան է դա ստացվում, դա այլ խնդիր է։ Բնական է, որ հանրության մեջ հեղինակություն ունեցող մարդկանց բերելով կուսակցության մեջ, դրանով դու կարող ես նրանց հեղինակությունը ընտրությունների ժամանակ և այն մարդկանց, որոնց մոտ ինքը հեղինակություն ունի, դրանք պոտենցիալ դառնում են կուսակցության համակիրները և քվեարկողները։ Դա ևս քաղաքագիտորեն շատ նորմալ և ամբողջ աշխարհում այդպես էլ վարվում։ Այս պաշտոնում ձեր նախորդը Հովիկ Աբրամյանը հայտարարելով, որ արդեն սկսել է շտաբի ձևավորման զբաղվել, մեր ռադիոկանին հենց տված հարցազրույցում ասաց, որ ծրագրում է հանդիպել մարզպետներին և Երևանի քաղաքապետի հետ, սա հենց այն համատեքստում է, ինչի մասին դուք խոսում եք, բայց ինչու պիտի հարկատուների փողով աշխատավարձ ստացող մարզպետները ու քաղաքապետերը զբաղվեն կուսակցություններից մեկի, թեկուզ և իշխող կուսակցության շտաբի ձևավորման աշխատանքներով։ Խնդիրը կայանում է նրանում, որ այդ շտաբի ձևավորմանը նրանք մասնակցում են ոչ թե որպես մարզպետներ, այդ կուսակցության մարզային խորհրդի ղեկավարներ կամ կուսակցականներ, քաղաքականությունով զբաղվում են կուսակցականները և ընտրություններ կազմակերպում և անցկացնում են կուսակցականները։ Կա որևիցե աշխարհում երկիր, որ դա այդպես չի։
Բոլոր տեղերներ կուսակցականներն են զբաղվում կուսակցությունը, իրենց կուսակցության նրանք որպես պաշտոնյա չեն գալիս, ընդունեք, որ նրանք կուսակցական են, գալիս են կուսակցության գրասենյակ հրավերգով, աշխատանքային ժամից հետո, եւ նրանք քննարկում են կուսակցական հարցեր, դա շատ բնական է եւ շատ նորմալ է, այդպես էլ պետք է լինի, եւ դրան պետք է շատ սովորա, այսպես հանգիստ նայել, այդ կերպ չի կարող ունել, որ պաշտոնյան կուսակցական է, ինչ նրա նայելուց պետք է կուսակցական աշխատանքով չէ, վարչական ռեսուրսի չարաշահում չէ։ Եթե մարսպետը, որը կուսակցության մարսխորհրդի նախագահ է, գալիս է կուսակցության գրասենյակ, իհարկե ոչ, իհարկե ոչ։ Խնդրեմ, Իրինա։ Պարոն Նիկոյան, նախ կոալիցիայի մասին եմ ուզում հարցնել, կոալիցիան արդյոք կպահպանվի մինչև առաջիկա խորհրդանական ընտրությունները, թե ոչ, թե հնարավոր է այնուամենայնիվ փլուզվի, որքան որ հակասական են տեսակետները, դուք ինչ ակնկալիքներ ունեք։ Ես կարծում եմ կոալիցիան մինչև մայիս ամիսը խորհրդանական ընտրությունը կշարունակի իր գոյությունը, ուղղակի, բայց մենք պետք է հասկանանք, կոալիցիաները ընդհանուր առմամբ ստեղծում են, սովորաբար ստեղծում են պարլամենտական ընտրություններից հետո և գոյություն են ունենում մինչև հաջորդ պարլամենտական ընտրությունները, քաղաքագիտորեն ևս դա այդպես է, կարծում եմ կոալիցիան մնացել է ընդամենը 3 ամիս մինչև 4 ամիս ընդրության օրը, կոալիցիան իր գործունեությունը կշարունակի, ինչպես բոլոր այս ժամանակահատվածում, ամեն դեպքում կոալիցիան իր առջև դրված խնդիրները կատարել է, այս ամիսներում ևս կշարունակի կատարել։ Ինչ կան այնպիսի հակասություններ, որոնք կարող են հանգեցնել այդ կոալիցիայի փլուզման։ Կարծում եմ, որ ոչ, կարծում եմ, որ ոչ, եւ վերջերջով կոալիցիայի փլուզումը, ինչպես դուք պետք է գնահատեք, ենթադրենք ապրիլի վերջին, ինչպես է դա երևալու։ Այսքան արդեն ժամկետի ավարտը։ Այո, այո, կոալիցիայի գործունեությունը պետք է արտահայտվի, ենթադրենք պարլամենտում քվեարկությունների ժամանակ, որպես կոալիցիոն քաղաքական ուժեր, որևէ նախագծի վերաբերյալ նրանք պետք է ընդհանուր տեսակետ արտահայտեն, եթե արդեն նիստեր չկան, եթե նման խնդիր չկա, ինչպես պետք է արտահայտվի այդ մոտեցումները։ Ուզում եմ ասել, որ նախընտրական շրջանին, մասնավորապես արդեն մայիս ամսին շատ մոտ, դա ակնառու չի արդեն, որովհետև յուրաքանչյուր քաղաքական ուժ զբաղվում է արդեն իր քաղաքական գովազդով, և այնտեղ հնարավոր է, որ կողքից նայել և զգալ, որ չէ, այ միմյանց նկատմամբ կա նաև քննադատություն կամ ձգտում կա ավելի ձայն տանելու, դրան պետք է շատ նորմալ մոտենալ և բնական համարել, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ ձգտել է ավելի ներկայացված լինել պարլամենտում։ Արդեն իստերի էլ չեն գալիս վերջին ամիսներին, որպես սովորաբար ամբողջ աշխարհում այդ տրադիցիան կա, որ վերջին նիստերը, որը արդեն շատ մոտ է ընտրություններին, սովորաբար արդեն քվորում չի լինում, նիստեր չեն լինում, և Հայաստանում ևս բոլոր անցած տարիներին այդպես եղել է, բայց կարծում եմ, որ մեր պարլամենտը պետք է փորձի հնարավորինս մինչև այսպես հնարավորինս երկար իր գործառույթը իրականացնել, և նաև այն պատճառով, որ պարլամենտը նաև հանդիսանում է խոսափող քաղաքական ուժերի ձեռքին, որոնք նրանք կարող են օգտագործել, իսկ ինչու ոչ, կարոշության համար, թե կուզ այդպես, իրենց կուսակցության տեսակետը արտահայտելու համար, իհարկե այդ ժամանակ օրենսդիր վեկտորը գրեթե հասնում է մինիմումի, դա ավելի շատ քաղաքական տեսակետներ են հնչում այնտեղից, բայց թե կուզ դա քաղաքական խոսափող է, և եթե այնտեղից քաղաքական տեսակետներ են հնչում, պետք է նորմալ վերաբերվել։ Շատ են խոսում Հանրապետականի և Վարգավաճ Հայաստանի միասնական ցուցակով հանդես գալու մասին, որքան էլ դա հերքվում է պարբերաբար, դուք բացառում եք այդ հեռանկարը։ Այս պահի դրությամբ անկեղծ ասած որևիցե բան ես ոչ ուզում եմ բացառել, ոչ հաստատել, բայց կարծում եմ, որ առանձին ցուցակներով են գնալու, առանձին այսպես մոտեցում են լինելու, և այդ կապակցությամբ թե ինչպիսին է լինելու նույն ցուցակով թե առանձին, կուսակցությունները և համապատասխան ղեկավար մարմիններ և ղեկավարները կհայտարարեն։ Կուզենայի հիմա անդրադառնալ իշխանությունը դիմության հարաբերություն, բայց մինչ այդ մի փոքրիկ միջանկյալ հարց, որքան էլ օրենսդիր աշխատանքը, այսպես ասած, վերջին ամիսներին մինիմումի է ձգտելու, գաղտնիք չի, իրեր իրենց անուններով անվանենք, որ ձեր նախորդի դեպքում, քանի որ հայտնի են իր որոշակի վարչապետական հավակնությունները, միշտ որոշակի լարվածություն կար կառավարության և ազգային ժողովի միջև, դուք կարծես այս պաշտոնին անցակ այն հաստատ վճռականությամբ, որ լինելու է կառավարության հենարանը, կարելի է ասել, որ ահա այդ լարվածություն
հակասություն ազգային ժողովի եւ կառավարության միջեւ արդեն իսկ հաղթահարված է եւ գոնե այս մնացած ամիսների ընթացքում գործելու են իրոք իբրև միասնական թիմ։ Ասեմ ձեզ հետեւյալը եւ մոտավորապես կրկնեմ այն բառերը, ինչ ես ասել եմ ազգային ժողովում նիստերի դալիճում։ Խոսքը հետեւյալի մասին է, որպես քաղաքական մեծամասնության ներկայացուցիչ, իսկ ես հանրապետական խմբակցության անդամ եմ։ Քաղաքագիտություն ես կառավարության քաղաքական հենարանը պետք է լինեմ, որտեղ մեր տված խոստումները բնակցանը, որ քվենք ստացել, դա պետք է կառավարությունը իրականացնի։ Մենք չենք կարող վաղ գնալ հանրության ասել, այսքան օրենք ենք ընդունել, մենք պետք է ասենք տնտեսականաճը այսպիսին է, այս խնդիրն ենք լուծել, այս խնդիրն է, այսինքն մեր ձևավորված կառավարության միջոցով դա պետք է արվի։ Այդ առումով իհարկե քաղաքական հենարան եմ հանդիսանում կառավարության, բայց որպես ազգային ժողովի նախագահ, այնտեղ կա նաև ընդդիմադիր ֆրակցիաներ, այո, ընդդիմադիր կուսակցություններ, ես նաև նրանց նախագահն եմ, սա նշանակում է ազգային ժողովի նախագահ որպես սահմանադրությամբ ինձ լիազորված և օրենքներով վերապահված իշխանության թևերի տարանջատման փոխադարձ զսպումների և հակակշիռների մեխանիզմը պետք է իրականացնեմ, այսինքն խնդիրներ կա, որ իհարկե, եթե անհրաժեշտ է, որ կառավարության ասենք հարգելի կառավարություն, այս խնդիրը պետք է այսպես, իհարկե դա կասվի։ Կցանկանայի Սարսակյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հարաբերությունների մասին հարց տալ, վկայակոչելով WikiLeaks-ի ամիսներ առաջ մի սկանդալային հրապարակում, պարոն Նիկոյան, WikiLeaks-ը հրապարակել էր այս փաստաթուղթը, ըստ որի դուք 2009 թվականի փետրվարին Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան ներկայացուցիչների հետ հանդիպմանը բացահայտ խոսել եք Սարսակյան Ռոբերտ Քոչարյան հակասության մասին։ Ըստ WikiLeaks-ի դուք ասել եք, որ երբ ազգային ժողովում կոալիցիոն դաշնակիցներ Բարգավաճ Հայաստանն ու դաշնակցություն խմբակցությունները վճռականորեն քննադատելու հրապարակավ դեմ են արտահայտվել կառավարության առաջարկած օրենսդրական մի նախաձեռնությանը, նախագահ Սարգսյանը անձամբ հանդիպել է Ռոբերտ Քոչարյանի հետ եւ ասել է՝ դուք կարող եք վարչապետ լինել, սակայն այդ դեպքում պետք է նաեւ ձեզ հետ նախագահ բերեն։ Ներողություն, ես այդ հարցերին պատասխանել այն ժամանակ WikiLeaks-յան հրապարակումների կապակցությամբ ին տեսակետը արտահայտել եմ հրապարակային, որ ըստ էության որոշ բաներ կան, որ այո, մեր հանդիպումների արդյունքում նման խոսակցություններ եղել են, որոշ հաղորդումներ կան, որ այո, նրանք կարող են այդ տեսակետները ունենալ, իսկ դեպքեր կա, որ հաստատ նրանք որոշ բաներ շփոթել են կամ ուզեցել են ինչ-որ շատ ավելի հասարակական սեկտորից լսած մտքերը շատ ավելի այսպես քաղաքական դեմքերի լեզվով արտահայտել։ Այդ իսկ պատճառով կոնկրետ այդ մասին ես ասեմ, որ նման խոսակցություն երբեք չի եղել եւ նման փաստ հավանաբար չի եղել եւ նման փաստի ես հաստատ չեմ տիրապետել, եւ ես կարծեմ մեկ անգամ ասել եմ եւ դուք մտցրեցիք այդ դաշտը, եւ ասեմ ձեզ հետեւյալը, որ ընդհանուր առմամբ միջանձնային հարաբերությունների դաշտ ես չեմ ցանկացել մտնել եւ ինձ արգելված եղել մտնել այդ դաշտը, եւ ես դա երբեք չեմ արել։ Իսկ դուք հավանական համարում եք, որ Ռոբերտ Քոչարյանը ինչ որ ուժի ձևով ինչ որ կերպ մասնակցի խորհրդանական ընտրությունների, տեսնում եք դրա ինչ որ նախադրյալ։ Անկեղծ ասած, դա Ռոբերտ Քոչարյանի խնդիրն է, ինքը ինչպես կցանկանա իրեն տեսնել քաղաքական դաշտում իր ակտիվությունը, ինչպես կարտահայտվի, դա իր խնդիրն է, եւ ինքն ունի դրա իրավունքը եւ հնարավորությունը։ Ես ոչ կախատեսումներով եմ ցանկանում զբաղվել, ոչ գնահատական դերտա։ Սպանիկան, շարունակելով հարցը, դուք նաև ըստ WikiLeaks-ի, չգիտեմ հիմա կհաստատեք, թե նորից կհերքեք, պնդելեք, թե չնայած Սարսակյանի ընդդիմությանը, նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանը կարող է խորհրդանում բավարար չափով ձայներ հավաքել կառավարությանը անվստահություն հայտնելու համար, եթե իրապես նման մտադրություն ունենա։ Եղել է նման խոսակցություն։ Ուրեմն խնդիրն այն է, այստեղ մի հատ շփոթ կա, եւ հիմա ասեմ ձեզ հետեւյալը։ Եթե նախագահ Սերժ Սարգսյանը որևիցե մեկին նշանակում է վարչապետ, հա, այո, նա կարող է ունենալ ազգային ժողովում մեծամասնության օժանդակությունը։ Ցանկացած մեկին երբ նշանակում է, իմ համառությունը պետք է իմանալ եւ լավ հասկանալ, ամեն ինչը պարզ կլինի։ Ինչպես է վարչապետը նշանակում, նախագահը խորտակցում է քաղաքական մեծամասնության հետ եւ կատարում նշանակում ֆրակցիաների հետ։ Եթե խորտակցել է եւ ստացել է հավանությունը եւ նշանակում է, սա նշանակում է նշանակվող անձը կունենա քաղաքական մեծամասնության օժանդակությունը, ինչպես գործող վարչապետ Տիգրան Սարգսյանը, որ նշանակվեց վարչապետ, դեռես կուսակցության անդամ չէր, բայց միևնույնն է, նա քաղաքական մեծամասնության օժանդակությունը վայելում էր պարլամենտում։ Այնպես որ այստեղ անհասկանալի ոչինչ չկա, պետք է
մեզ համանադրությունը պատկերացնել, հասկանալ եւ ին բարի դրա մեջ շատ նորմալ հասկանալու կլինի։ Ես Սարգսյանը Ռոբերտ Քոչյանի նշանակի վարչապետ այդ դեպքում, հա? Այո, բայց ուրիշ դեպքում ոչ նա կարող էր վարչապետ դառնալ։ Նույնպես եմ ասում, մեզ համանադրությամբ այդ իրավասությունը տված են նախագահին։ Եթե նախագահը չի նշանակում, ուրեմն չի կարող դառնալ վարչապետ եւ վերջ։ Հիմա ընդդիմության այդ փոխհարաբերությունները, այ գնահատականներ կան, որ թեկուզ եւ տապալված, ցախողված երկխոսությունը հայազգային կոնգրեսի հետ այնուամենայնիվ որոշ իմաստով լիցքաթափ է քաղաքական մտնոլորտը։ Այս իմաստով ինչպիսին են կանխատեսում, այ այդ կպահպանվի նաեւ այս ընտրությունների ընթացքում, քանի որ հայազգային կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանը արդեն իսկ հայտարարել է, որ եթե իրենց չհաջողվի մինչև հերթական խորհրդարանական ընտրություն հասնել Սերժ Սարգսյանի հրաժարականին, ապա իրենք խորհրդարանական հերթական ընտրությունը կվերածեն Սերժ Սարգսյանի անվստահության հանրաքվեի։ Նախ ասեմ հետևյալը, որ մեր երկրում վերջի 3 տարիների ընթացքում կատարվում է փոփոխություններ, բարեփոխումներ եւ առաջին հերթին մթնոլորտի առումով։ Այն, որ մեզ մոտ հիմա ավելի հանդուրժող մթնոլորտ է, ավելի բարյացակամ մթնոլորտ է, քան ունեինք 3-4 տարի առաջ, որևիցե մեկը չի կարող ժխտել։ Այն ժամանակ քաղաքական ուժերը մտնում էին նախագահական ընտրությունների նախընտրական այդ փուլ շնամացած միմյանց, եթե ուշադիր եք եւ հիշում եք ինչպիսի այսպես վրակումները մեկը մյուսի նկատմամբ, ապա հաստատեք իմ ասածը, այժմ այդպեսին չէ, փառք Աստծո, մեկ տարվա ընթացքում այդ եւ դրանից առաջ կատարված քայլերը եւ մեկ տարվա ընթացքում նաեւ այդ երկխոսությունը բավական դրական արդյունքներ տվեց մեր երկրին, մեր ժողովրդին ներքաղաքական լարվածությունը թույլատնելու, այն ժամանակ ինչ թվում էր թե անլուծել է, միանգամից լուծումներ գտան։ Այլևս չեն խոսում բանդարկյալներից կամ ինչպես ասում են քաղաքական բանդարկյալներից, այլևս չեն խոսում ազատության հրապարակը փակ լինելուց, այլևս չեն խոսում սրանից, նրանից, նրանից։ Էական այսպես մթնոլորտ է փոխվել մեր երկրում։ Երբ դուք ասում եք, թե այ ինչ հիմքի վրա եք ասում, որ նոր ընտրությունները կլինեն ավելի թափանցիկ հրապարակային, հիմքերից մեկը դա է, որ մեր երկրում քաղաքական դաշտում այլևս միմյանց ճշնամիներ չեն դիտում, մրցակիցներ են, փոխվել է մթնոլորտը, ավելի բարյացակամ են միմյանց նկատմամբ, ավելի հանդուրժող են միմյանց նկատմամբ, եւ կարծում եմ, որ այն ինչ մենք անցանք 2008 թվականի հետընտրական ժամանակահատվածում, մեր ժողովրդի ընդհանրական իմաստությունը թույլ է տալիս եզրակացնել, որ մենք նույն սխալը չեն կրկնելու, եւ իշխանությունը ավելի իմաստացած, եւ ընդդիմությունը ավելի իմաստացած, եւ նույն ճանապարհով մենք հաստատ չեն գնալու։ Եվ բազմաթիվ եւս այլ գործոններ կան, որոնք կարելի մի այսպես մի գումար բերել եւ ասել, որ այո, այնինչ իշխանությունը այսօր հայտարարում է, որ ընտրությունները կանցնեն հրապարակային, թափանցիկ եւ արդար, դա այդպես է լինելու է։ Դուք ինձ հրավիրեք, ինձ հրավիրեք ընտրություններից հետո, ինձ քիշացնեք այս բարերը եւ ես այս բարերի համար ձեզ պատասխան կտամ։ Այնքան արդեն իսկ ընդդիմությունը իր տեխնացույին առաջարկել է կոնգրեսը, նկատի ունեմ հրազդանի քաղաքապետի ընտրություններում, եւ կարծես թե մրցապայքարի ակնկալվում, որովհետեւ Սասուն Միքայելյանը հանդես է գալիս հայտարարությունները, որ ինքը ոչ մի կեղծիկ թույլ չի տալու, եւ այլևս հանրապետական կուսակցությանը չի հաջողվելու կեղծիկների դիմել այս ընտրություններում։ Նաեւ հայազգային կոնգրեսը սա համարում է ստուգատես ընդառաջ առաջիկա ստուգատես խորհրդանական ընտրություններին ընդառաջ։ Իսկ հրազդանը միջև այժմ ընդդրությունները կերծված են եղել մինչև այս բոլոր ընդդրությունները, այո։ Կոնգրեսի պնդմամբ, այո։ Սասունի պնդմամբ էլ, այո։ Այո։ Բայց բոլոր այդ ընդդրությունների ժամանակ մեր պատասխանատուն հրազդանում եղել է Սասունը։ Այն, որ ինքը գտնում է, որ պայքար է լինելու, արդարացի պայքար է լինելու, ես կարծում եմ ինքը շատ ճիշտ է, լինելու է պայքար եւ արդարացի պայքար, լինելու է շատ ազնիվ ընդդրություններ, ազնիվ ընդդրապայքար, ու շատ լավ կլինի, ով որ հաղթի, դիմացինը մյուսին շնորհավորի։ Այդ առումով ես կարծում եմ, Սասունի Միքայելյանը ճիշտ ասում։ Եվ մեր զրույցի վերջում, ահա այս ընտրությունները նշանավորվում են նաև նրանով, որ ի վերջո տեսնելու ենք, թե արդյոք իրականություն դառնալու են այն ընդդումները, որ պետք է հետևողական լինեն բիզնեսը խորհրդարանից տարանջատելու հարցում, որ նաև խոստումներ են հնչում, որ օլիգարխներ չեն լինելու ապագա խորհրդարանում։ Պարոն Նիկոյան, մենք նրանց շարունակելու ենք կոչել օլիգարխներ, նրանք ասելու են, մենք օլիգարխ չենք, մեր բիզնեսները չենք վարում, մեր բիզնեսները ուրիշ մարդիկ են վարում, մենք ընդհանրապես բիզնես չունենք, ինչ
ինչպես եւ վարվում են հիմա։ Բացի այդ, ուզում եմ մեջբերել Հանրապետություն կուսակցության քաղաքորթի անդամ Սուրեն Աբրամյանի օրերս արտահայտ այդ տեսակետը, նա պնդել էր, մեջբերում եմ, «Գործող իշխանության քաղաքական հիմնական հենարանը կրիմինալն ու օլիգարխիան էր. Հետևաբար առանց դրանց իշխանությունները մեկ օր անգամ չեն կարող գոյատևել»։ Իհարկե նրանք ազատ են իրենց տեսակետները արտահայտելու, դա նոր բան չէ, հին երկ է, բազմաթիվ անգամ դա լսել ենք, բայց դուք ուշադիր պետք է լինեիք, որ այսօր ամբողջ այս ժամանակահատվածում շատ պատգամավորներ, որ դուք ասում եք, որ նրանք օլիգարխներ են, գործարարներ են, արդեն իսկ հայտարարել են, որ իրենք չեն ցանկանում այլևս պատգամավոր դառնալ։ Սա հենց այնպես չի լինում, դա լինում, մեկը չի հայտարարել, դուք ուշադիր չեք եղել, բազմաթիվ մարդիկ հայտարարել են, երբ կգա մեր ցուցակը, դուք տեսնեք, որ բավականին և էական տարբերություններ կլինեն։ Արդեն պայմանավորվածություններ, ես ասեմ ձեզ հետևյալը, որ ոչ, բայց կգա ժամանակ, եւ դուք համաձվեք, ասեմ հետևյալը, որ այսօրվա գործող պարլամենտը 5 տարի առաջվա քաղաքական իրողությունների արձանագրումն է, իսկ ես ասում, որ քաղաքական իրողությունները մեր երկրում էականորեն փոխվել են դրական, նոր ցուցակը, նոր պարլամենտը այս նոր քաղաքական իրողությունների ամրագրումը կլինի, եւ մեր ցուցակը էականորեն տարբերվի նրանից, եւ շատ ձեր ասած պատգամավորներ, գործարարներ հայտարարել են, որ իրենք չեն ցանկանում զբաղվել քաղաքականությամբ, լինել պատգամավորներ, ուրեմն պետք է հավատալ եւ համոզվել, որ դա այդպես է լինելու է։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկանի հայկական ծառայության հյուրներ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Սամվել Նիկոյանը, նրա հետ զրույցը վարեցին Իրինա Հովանիսյանը և Աննա Իսրայելյանը։